Սերոբ Գասպարյանի գործի վերաբերյալ ինչ կասեք, եւ նրա խափանման միջոց կալանքը այդպես էլ չի փոխվում, տևական ժամանակ է կալանքի տակ է։ Նախ ուզում եմ անդրադառնամ սկզբից նրանից, եթե պետությունը իրոք համոզված է, որ Սերոբ Գասպարյանին եւ կոնկրետ նաեւ այս խմբին մեղսագրվող արարքը տեղ ունի իրականության մեջ, նախ եթե տեսականորեն էլ ընդունենք, որ գոյություն ունի մեղսագրվող արարքը, պետք է հասկանանք, որ սա ինչ-որ բանի հետևանք է։ Սա առաջի խումբը չի, որ նման մեղադրանք է մեղսագրվում, մենք պետք է մի հատ որպես պետություն հասկանանք ինչն է պատճառը, այս ամեն ինչի պատճառը ինչ է, այս ոնց է, այս որ երրորդ խումբն է ենթադրյալ ձևավորվում, այս չարիքից ազատվելու ճանապարհ է բռնել։ Հատուկ ծառայությունները պետք է զբաղվեն այս պատճառը վերացնելով, ոչ թե հետևանքներ վերացնելով, որովհետև եթե սենց շարունակվի, չի բացառվում, որ այս ամբողջ ազգը հայտնվի կալանավայրերում, որովհետև նման իշխանության պայմաններում, եթե նույնիսկ մարդիկ տեսականորեն որոշում են կայացրել գնան այս մեթոդով լուծման, էսի ուրեմն ազգային անվտանգության ամենամեծ հարցն է։ Ու պատահական մարդկանց մասին չի խոսքը, այս մարդիկ հրամանատարներ են, այս մարդիկ պատերազմ են վարել, այս մարդիկ հող են ազատագրել, պաշտպանել, եւ այսօր այս մարդկանց կարիքը, առանց էդ քիչ ենք մնացել, այս մարդկանց կարիքը ավելի է զգացվում Հայաստանի պաշտպանության համար։ Լավ, Արցախը հանձնեցիք, էլի հանգիստ չեք։ Հիմա ինչ եք ուզում։ Սյունիքի ուղղությամբ թշնամին ակտիվացել է եւ կրակոցների հետ կապված Պաշտպանության նախարարությունը դրանք համարում է ոչ Հայաստանի ուղղությամբ։ Դե սպասեք նրան, հիմա չզարմանաք, որ Ասերյանը հիմա էլ պատասխանի, ասի ոչինչ, հեսա զինամթերքները կպրծնի, էլ չեն կրակի։ Ջերմուկի դեպքում սովածացան, գնացին, հիմա Սյունիքի դեպքում թշնամու զինամթերքը կպրծնի, էլ չեն կրակի։ Թող ժողովուրդը մի շաբաթ էլ համբերի, մի շաբաթվա փամփուշտ է մնացել, էլ չեն կրակի։ Եթե մշակույթի տանն է դիպել կամ մարդկանց տանիքներին, ինչպես է ստացվում, որ թիրախավորված չեն Դուք կրակոցները։ Լրագրող եք, դուք ավելի ինֆորմացված եք, տեղեկություն չունեք, որ մեր հայերն են կրակել մշակույթի տան վրա, մարդ չկա ձերբակալված այդ գործով։ Կարող է ձեր Այսինքն հայտարարությունը չեք բացառում, որ այդպես է լինի։ Բայց դրանից լուրջ ինչ եք ուզում, այս խեղճ կատակի ձեռել ինչ եք, սրանից լուրջ բան եք ուզում։ Այսինքն պաշտպանության նախարարությանն առաջարկ ադրբեջանական կողմին, որ հետաքննություն անենք, Դե պարզենք, դուք հենց ոնց եք նպատակը դա է։ պատկերացնում, նման պաշտպանության նախարարի գլխավոր շտաբի պետի առկայության պայմաններում դուք խոսում եք ուժային նման կառույցի գոյության մասին։ Դուք ինչի մասին եք խոսում։ Այս երկիրը պաշտպանելու է կամավորականը բանակին նեցուկ կլնելով։ Հիմա այն կողմից բանակն են կազմաքանդում, այս կողմից կամավորական շարժումներն են փորձում սենց բզկտել, իրար դեմ հանել, հրամանատարներին բանտարկել։ Սրանցից ինչ եք ուզում։ Վերջնանպատակը ո՞րն է այս գործողության։ Վերջնանպատակը, որ ինքը իր խաղաղության ծրագիր իրականացնի, այն ինչի համար բերե նշանակել են այս երկրի գլխին փորձանք։ Ինչն է, ինչը պետք է լինի վերջնանպատակը։ Ինչ եք ուզում։ Էսի առաջի խումբն է, այսքան մարդկանց վրա սենց էս մեղադրանքները մեղսագրվում է։ Պատճառը վերացրեք։ Պատճառը ինքն է։ Թուրքիայի, Ադրբեջանի արտակարգ ու լիազոր դեսպանը Հայաստանի Հանրապետությունում ինքն է։ Հենա նոր մի քիչ առաջ նայում ենք հիստերիկությունը նորից ազգային ժողովում բռնել է, արդեն գալստուկն է ուտում։ Այս պայմաններում այսօր հրամանատարներ եք դատում։ Դե խոսում ենք 47 կիլոմետրանոց ճանապարհի մասին։ Այս ազգին հասնում է։ Այս ազգին հասնում է սենց ղեկավարը։ Եթե այս ձև են վերաբերվում, այս ձև են վերաբերվում, ուրեմն ինչ ասեմ։ Մնացել է այս մի կորիզը ազգային, այս կռվող տղեկի ազգային կորիզը, որ վերջի րոպեն կանգնելու են 18 տարեկան զինվորի կողքը, կամ մեռնելու են, կամ այս երկիրը երկիր է մնալու։ Ուրիշ ինչ ասենք։ Այսինքն կամավորականների մինչև վերջ կռվելու պատրաստ մարդկանց մեջքը Դե այն կողմից բանակն է գզելով գալի, այս կողմից կամավորականությունն է սենց փորձում կոտրել։ Ինքը դե որ հայի հետ կապ չունի, ինքը չի հասկանում, անհնարին գործ է բռնել։ Էսի Արցախ հանձնելը չի, որ վճարվի հանձնի, էսի մարդուն չի կարանալու փոխի։ Դե ինքը որ հայ լինի գենետիկորեն, կզգա ինչի մասին եմ խոսում։ Էս կանգնած մարդկանցից որի մեջ հայրենասիրությունը հանելու։ Բայց գոնե լիկվիդացնում է օրենքով Դե հիմա էս լծակը ունի, էս է կարում կիրառի, մենք էլ պիտի թույլ չտանք սա։ Հիմա իրավական հարթությունով է փորձում իբրև թե անի, հեսա հետևանքները կտենանք էլ։